Իդեալ համակարգը ներկայացնում է եվրոպական բազմաֆունկցիոնալ լոգասենյակային կահույք ողջ ընտանիքի համար։ 12 շերտ հատուկ ներկում անցած բարձրակարգ կահույքներ, որոնք էկոլոգիապես մաքուր են, զուրկ են կոնցերոգեն նյութերից, դիմացկուն են խոնավության և քերծվածքների նկատմամբ։ 18 մմ հաստությամբ թիվ 1 կարգի MDF ինքնաշխատ դռներ, որոնք կաշխատեն ավելի քան 500 000 անգամ։ Բազմաթիվ գունային լուծումներով և ֆակտուրաներով լոգասենյակային կահույքի ավելի քան 300 տեսակ սկսած 46,900 դրամից։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։